ողջույն սիրելիներս, այսօր մենք խոսելու ենք այն մասին, թե ինչպես պետք է կազմակերպել սաների հետազոտական աշխատանքը։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել տեսանյութի ստեղծման հետ կապված Նարին Էքսաջիկյանին եւ ասել, որ այս տեսանյութը կարեւոր է ինչպես կենսաբանների, այնպես էլ բնագիտական առարկաներ դասավանդող այլ ուսուցիչների համար եւ ընդհանրապես բոլոր ուսուցիչների համար։ Կարծում եմ, այն ձեզ դուր կգա, իսկ եթե ձեզ տեսանյութը դուր կգա, խնդրում եմ սեղմել հավանել կոճակը եւ բաժանորդագրվել այս էջին։ Տեսանյութը նաեւ օգտակար կլինի բոլոր սաների համար, որոնք ուզում են գրել հետազոտական աշխատանք, այնպես որ առաջ։ Կրթված միտք ավելի շատ հարցեր ունի, քան պատասխաններ, Էլենքելեր։ Ինչու ենք մենք որոշել այս թեման անպայման ձեզ ներկայացնել, քանի որ գտնում ենք, որ ժամանակակից ուսումնառությունը չի կարող իրականանալ առանց հետազոտական աշխատանքների իրականացման, իսկ սաներին առաջին հերթին պետք է սովորեն թե ինչպես կատարել այդ հետազոտական աշխատանքները։ Դրա համար մենք այսօր կծանոթանանք ուսումնառության եւ ուսուցման գործընթացների հետ, դիտարկման եւ անդրադարձի մեթոդով կծանոթանանք ժամանակակից հետազոտությունների նախագծման եւ իրականացման համար տեսական գիտելիքների եւ հմտությունների ձեռքբերման հետ, ինչպես պետք է տվյալները հավաքագրել եւ ինչ գործիքներով այն պետք է հավաքագրել, ինչպես պետք է տեղեկատվությունը վերլուծել եւ ներ եւ ասեմ, որ յուրաքանչյուր ուսուցիչ ունի մեկ հիմնական հիմնախնդիր, դա դասավանդումը սաների համար պետք է լինի գրավիչ, մարտահրավերին համապատասխան եւ արժեքավոր։ Իսկ ինչ իրենից ներկայացնում հետազոտության վրա հիմնված կրթությունը, աշակերտների անհատական գիտելիքների եւ նպատակների վրա հիմնված ուսուցման մեթոդների կիրառում, սովորելու հմտությունների օգտագործում, ինչպես ավանդական, այնպես էլ ժամանակակից լրատվաթերեկատվական եւ այլ միջոցներով։ Հետազոտություն։ Ինչ է իրենից ներկայացնում հետազոտությունը։ Նախ եւ առաջ այն սովորելու գործընթացներից է եւ հայեցակարգային է։ Հետազոտությունը ծնում է հարցեր, փորձում է լուծել խնդիրներ։ Հետազոտությունը համագործակցությունն է ուսուցիչների եւ աշակերտների միջեւ։ Հետազոտությունը այն գործընթացն է, որին ուսուցիչը քաջատեղյակ է, ով արդեն ունի փորձառություն եւ յուրաքանչյուր հետազոտությունից առաջ իր աշակերտներին կարող է ներկայացնել կոնկրետ հարցադրումներ. Ինչու, ինչ է դա, ինչպես։ Ուսուցչի եւ սաների համագործակցությունը շատ կարեւոր է։ Եվ առաջին քայլը, որը ուսուցիչը պետք է անի, դա մտագրողն է։ Սա անհրաժեշտ է նախ հետազոտական փուլի համար, քանի որ ուսուցիչը կոնկրետացնում է հնարավոր թեմաները եւ փորձում է պարզել, թե սանը որ թեման կարող է ընտրել, որ թեմայով է հետաքրքրված, առաջարկելով բազմաթիվ թեմաներ։ Երկրորդ քայլը դա հարցերի առաջադրումն է ընտրված յուրաքանչյուր թեմայի շրջանակներում, հնարավոր 3 թեմաներից որևէ մեկի ընտրությունը։ Հաջորդ քայլը CRAPP թեստի միջոցով թեմայի արդյունականության նպատակի կարևորության հստակեցումն է ուսուցչի ուղղորդման, այս թեստին մենք դեռ անդառնալու ենք։ Ուսուցիչը պետք է առաջարկի գիտական կայքեր, գիտական գրականություն եւ ծանոթացնի սաներին օգտվել science.google.com կայքից։ Եթե սովորողները պետք է աշխատանք ներկայացնեն MLA ստանդարտների կիրառմամբ, այդ դեպքում պետք է նախ եւ առաջ սովորեսնի ինչպես պետք է օգտվել այդ MLA ստանդարտներից եւ ասեմ, որ իմ էջում, YouTube-յան էջում դուք կարող եք գտնել նաեւ տեսանյութ, որը սովորեցնում է, թե ինչպես ճիշտ ցիտել գրականությունը MLA ստանդարտով։ Գրականության աղբյուրները ցիտելու չափանիշների կիրառումը եւս հմտությունը իրենից ներկայացնում եւ յուրաքանչյուր սան պետք է տիրապետի այդ հմտությանը, բայց այստեղ առանց ուսուցչի օգնության սանը պարզապես չի կարող մնալ։ Այժմ ծանոթանանք CRAP test-ին, ինչ է սա նշանակում։ Ուրեմն C նշանակում է currency, այսինքն մենք ճշտում ենք առաջին հերթին այն տեղեկատվությունը, որը առկա է համացանցում, երբ է համացանցում հայտնվել եւ արդյոք այն պարբերաբար թարմացվում է թե ոչ։ Տվյալ հետազոտությունը եւ տվյալ հոդվածը արդիական է, արդյոք նա համապատասխանում է
այն հետազոտական հարցին, որը մենք ընտրել ենք հետազոտությունը անելու համար, ու հեղինակը, եւ արդյոք հեղինակի մասնագիտական կարողությունները եւ մասնագիտական որակները թույլ են տալիս նրան նմանատիպ հոդված գրել, թե ոչ, որքանով ճիշտ է տեղեկատվությունը, որը առկա է տվյալ հոդվածում, եւ արդյոք կան ճիշտ հղումներ, եւ միջև հոդվածը գրել է արդյոք ուսումնասիրվել են առաջնային արկումներ, թե ոչ, եւ նպատակը, որը դրված է տվյալ հոդվածի մեջ, այսինքն տվյալ հեղինակը ինչ գլոբալ նպատակներ է հետապնդել տվյալ հոդվածը գրելու հետ կապված։ Թեման պետք է հստակեցվի սաների հետ, եւ այդ նպատակով սովորաբար ուսուցիչը սաներին տալիս է հատուկ աղյուսակ, որտեղ կան հարցեր, եւ ընտրված թեմաների շուրջ սաները պատասխանում են այդ հարցերին, կարող է սան ընտրել 3 հարց, եւ 3 թեմայի շրջանակներում է 3 հետազոտական հարցի հետ կապված, նա տվյալ հարցերին պետք է պատասխանի, օրինակ ինչ ես գիտեմ այս թեմայի մասին, ինչու եմ ընտրել ես այս թեմա, եւ ինչ հարցեր ունեմ, եւ որոնց պատասխանները պետք է փնտրեմ կայքերում։ Սովորաբար երբ որ դուք սանին տալիս եք 1 թեմա, դա սահմանափակում է սանի հետաքրքրության շրջանակը, իսկ երբ որ սանին տրվում է ընդրություն թեմաների, այդ դեպքում նա ավելի հաճույքով է աշխատում եւ կատարում հետազոտությունը, բայց ցանկացած 3 թեմայի հետ կապված այս 3 հարցերի պատասխանները կարեւոր են։ Որոնք են ուսուցիչի գործառույթները։ Ուսուցիչը կարող է առաջարկել հետազոտական աշխատանքի պլանը, հետազոտական աշխատանքի գնահատման սանդղակը, կարող է սաներին տալ տարբեր հետազոտական աշխատանքի օրինակներ եւ նրանք ծանոթանան այդ օրինակներին, կարող է ուղղակի մեյլով հետազոտական աշխատանքի իրականացման ուղեցույցն է տալիս, օրինակ ինչպիսին այս ուղեցույցն է, որից սաները կարող են օգտվել, եւ ասեմ, որ առանց գնահատման սանդղակի եւ հետազոտական աշխատանքների օրինակի, ինչպես նաեւ ուղեցույցի, պարզապես անթույլատրելի է սաներից պահանջել, որ նրանք կատարեն հետազոտական աշխատանք, այսինքն պահանջում ենք մի բան, որի հմտությունը սանը չունի։ Այստեղ ուսուցչի գործառույթը շատ կարևոր է։ Ինչպես են սաները գրանցում հավաքած տեղեկատվությունը։ Նախ սաները կարող են պահել ուրագիր, հատկապես կիրառելի անհատական նախագծերի շրջանակներում, նոթատետր, կիրառվում է միջին դպրոցում եւ համակարգչով, նրանք կարող են հավաքել տեղեկատվությունը, սա ինչպես միջին դպրոցի սաները, այնպես էլ ավագ դպրոցի սաները կարող են օգտագործել, ասեմ, որ մեր 21-րդ դարի սաները ավելի շատ սիրում են տեղեկատվությունը հավաքագրել համակարգիչով, ոչ բոլորը այդ հնարավորությունը ունեն, իսկ ովքեր չունեն, կարող են հավաքել տեղեկատվությունը նոթատետրում։ Ինչպես սաները պետք է տեղեկատվությունը գրանցեն։ Տարբեր սաներ տարբեր հմտություններ ունեն։ Ոմանք գրաֆիկներ են ստեղծում, մյուսները Վենի դիագրամ են ստեղծում, քարտեզագրում են։ Որոշների համար հեշտ է դուրս բերել բանալի բառերը եւ կարեւոր մտքեր ընդգծել։ Որոշ սաներ վերաձևակերպում եւ վերաշարադրում են տեղեկատվությունը, ստեղծում են գրականության ցանկ, տեղաձև աղյուսակ է ստեղծում կամ էմաձև աղյուսակ, կպչում նշումներ են օգտագործում, եւ քան սաներ, որոնք այսպես համակարգչի առուջ եկրան, այդ կպչում նշումներով պատում են հետազոտական աշխատանք անելիս, ինչեւե յուրաքանչյուրը ընտրում է իր համար առավել հարմար տարբերակ տեղեկատվության գրանցման։ Ընդրեմ, տեղաձև աղյուսակի օրինակ, էմաձև աղյուսակի, Վենի դիագրամի։ Գծապատկերների օրինակներ։ Հատկապես ուզում եմ խոսել կողմերի նշումների հետ կապված, ասեմ, որ Corel Notes-ը ինքը շատ լավ մեթոդ է, եւ ես կիրառում եմ իմ կենսաբանության դասի ընթացքում։ Տարբեր օրինակներ կան Corel Notes-ի, այստեղ ընդամենը 2 օրինակ է դրված, դուք կարող եք ընտրել ձեզ համար առավել հարմար տարբերակը։ Ես սովորաբար ձախ կողմում սյունակի նշում եմ այն բառապաշարը, որում 20-ները պետք է ձեռք բերեն այս դասի ընթացքում, եւ առաջադրում եմ հարցեր, որոնց պատասխանները պետք է գրեն աջ սյունակում, այսինքն աջ սյունակում սաները պատասխանում են իմ արդեն նախապես դրված հարցադրումներին, կամ պատասխանում են, փորձում են դուրս գրել տվյալ բառերի բացատրությունները, կամ պարզապես, եթե աղյուսակ կամ բաստոված բառերով լ
լրացնում են աղյուսակը, կամ եթե կա այսպես նախադասություններ բաստողած բառերով, լրացնում են նախադասության բառերը, լրացնում են նախադասության միտքը, եւ երբեմն այս ամենը աշնանակն կարող է բացակայել, դուք պարզապես պահանջեք, որ ձեր աշակերտները հիմնական գաղափարը թեմայից դուրս բերեն, օրինակ դասագիրքը կարդալով կամ այն աղբյուրը, որը դուք նրանց առաջարկել եք, եւ հիմնական գաղափարը իրենք արտարծում են իրենց բառերով, կարող են այդ հիմնական գաղափարից դուրս բերել իրենց համար հարցեր եւ հարցերի ձևով կարող են պարզապես ընդգծել կարևոր մտքերը, որոնք իրենց դուր է եկել, եւ այս ամենը օգնում է սաներին իմաստին կառնամփուլում ավելի լավ ընկալել թեման եւ յուրացնել այն ավելի հեշտ, փաստորեն աշխատանքի 50%-ը պետք է կատարվի լսարանում, այլ ոչ թե տանը, 50%-ից ավելին պետք է կատարվի լսարանում եւ շատ քիչ աշխատանք յուրացման համար մնա տանը։ Խոսենք նաև KWL chart-ի մասին, սա մեր գուս աղյուսակն է, գիտեմ, ուզում եմ իմանալ սովորեցի, եւ սա աջ կողմում նշում է ինչի կգիտի թեմայի շուրջ, ինչ կուզենար իմանալ եւ ինչ սովորեց։ Սա հետազոտական աշխատանքների ժամանակ շատ լավ կիրառելի մեթոդ է, քանի որ սա նախապես գրում է, թե ինչ գիտեր այդ հետազոտության հետ կապված, ինչ հարցեր են իր մոտ առաջանում, որոնց պատասխաններ նա պետք է գտնի, եւ ի վերջո ինչ սովորեց, սա օգնում է ճիշտ գրել եզրակացության մասը։ Ինչպես զարգացնել հետազոտական հմտությունները։ Շատ կարևոր է տեղեկատվական գրագիտությունը, որը լինում է լրատվամիջոցների գրագիտություն, այն ինհերտին լինում է համակարգչային եւ տեսական հետազոտական հմտությունները, քննադատական գրագիտություն, որը 3 տեսակ է լինում, քննադատական մտածողություն, քննադատական ընթերցում եւ գրագողություն անվտանգություն, եւ տեղեկատվական էթիկա։ Գրեթե բոլորը շատ կարևոր են եւ բոլորի հետ կապված անները որոշակի հմտություն պետք է ձեռք բերեն, սկսած միջին դպրոցից, եւ յուրաքանչյուր տեղեկատվությունը, որոնք կարդում են, պետք է քննադատաբար ընթերցեն, զարգացնեն ինձ մոտ քննադատական մտածողությունը, եւ հենց միջին դպրոցից սկսած գրագողությունը պետք է բացառվի դպրոցներում, եւ սա շատ կարեւոր է, եւ ժամանակակից դպրոցի ամենակարևոր հիմնադրույթներից է։ Ինչպես ընտրել ճիշտ գրականություն, ասեմ, որ ուղղակի տեղեկատվության հեղեղ է այսօրվա դրությամբ համացանցում, եւ կան շատ լավ գրքեր, կան շատ հետաքրքիր հոդվածներ, բայց սա այս հսկայական օվկիանոսի մեջ երբեմն ճակերտների մեջ ասած խեղդվում է, եւ ուսուցչի դերակատարումը շատ կարեւոր է։ Հետազոտական աշխատանքի հաշվետվության ձևերը տարբեր են, սակայն ներկայացման ձևաչափը միշտ հստակ է։ Գրավոր խոսքը պետք է լինի հստակ, հակիրճ, պարզ, պարզ եւ հասկանալի լեզվով, եւ ներառի առարկական բառապաշար։ Եթե կենսաբանությունը ես եմ գրում, ցանկալի կենսաբանական լավ բառապաշար օգտագործի, եւ բանավոր խոսքը, եթե սանը հետազոտական աշխատանքը ներկայացնես սահիկաշարի ձևով, բանավոր խոսքը պետք է լինի հստակ, գրավիչ եւս ներառի առարկական բառապաշար։ Պետք է տեղավորվի սանը այն ժամանակի մեջ, որը ուսուցիչը նախապես հրահանգել է։ Նկարագրության մեջ պետք է լինեն բոլոր փաստակները եւ հակափաստակները։ Բովանդակության մեջ հեղինակներին պետք է ցիտել փակագծերով, փակագծերում նշելով հեղինակի ազգանունը եւ էջը, օրինակ եթե Օհանյանն է հեղինակը, գրել Օհանյան 11։ Աշխատանքը ունենում է եզրակացություն, գրականության ցանկ եւ հավելում, սա appendix-ն է, եւ եզրակացությունը պետք է սանինը լինի, գրականության ցանկը պետք է չի MLA ստանդարտով ցիտված լինի։ Հավելումը կարող եք ներառել տարբեր նկարներ, գծապատկերներ, որոնք գտել եք, որ անհրաժեշտ է ներառել, անհրաժեշտ չէ ներառել բովանդակության մասում։ Գրավոր հետազոտական աշխատանքի ներկայացման առանձնահատկությունները հետևյալն են։ Աշխատանքը, եթե համակարգիչով է հավաքվում, ցանկալի է ներկայացնել 12 տառի չափով, յուրաքանչյուր միջտոկ պետք է լինի կրկնակի կամ եզակի եւ 2.5-ից 3 սանտիմետր եզրակացով։ Դա հնարավորություն է տալիս ուսուցչին կողմնային սյունակներում գրել մեկնաբանություններ, իդեպ այս մեկնաբանությունները շատ կարեւոր են, քանի որ ուսուցչի անդրադարձը ցանկացած հետազոտական աշխատանքի ամենակարևոր կետերից մեկն է, քանի որ սա օգնում է սաներին ավելի ճիշտ կողնորոշվել, մնացած հետազոտական աշխատանքները ավելի ամբողջական ներկայացնել եւ ի վերջո սովորել ճիշտ գրել հետազոտական աշխատանք, իսկ եթե դա վերաբերվում է լաբորատոր աշխատանքներին, առավել եւս, քանի որ այնտեղ կան որոշակի առանձնահատկություններ,
Առաջին էջը պետք է լինի դիտկոսաթերթը, երկրորդ էջը պետք է լինի աշխատանքի բովանդակության կրճատ նկարագրությունը, սովորաբար ան 1 էջի 1/3-ի չափով է լինում, ոչ ավել, այնուհետև ներածությունը, սեղմագիրը, նպատակը եւ ասեմ, որ եթե կենսաբանությունից հետազոտական աշխատանք է կատարվում, ընդ որում այստեղ լաբորատոր փորձ է իրականացվել, կամ քիմիա առարկայից, ապա պետք է այս աշխատանքը ունենա հետազոտական հարց, research question, բարկաց hypothesis եւ փոփոխականներ, variables. Աշխատանքը պետք է ավարտվի եզրակացությամբ եւ հղումներով։ Անպայման աշխատանքը էջանշվում է։ Կարելի է թվերը գրել տառերով, սակայն արաբական 1-ից 10-ի բարձր թվերը պարտադիր գրվում են չափման միավորները նշելիս, օրինակ 1 մետր չեն գնում, 1.0 մետր, այսինքն 10-որտական թվերով 100.0 գրամ, 100.0 ցելսիուս եւ այլն։ Այս դեպքում միշտ օգտագործում են արաբական թվերը։ Ենթավերնագիրը անհրաժեշտ չեն, բայց նրանք օգնում են միշտ ձևակերպել շարադրությունը, ձևակերպել հետազոտական աշխատանքի նկարագրությունը։ Պետք է զգուշանալ չափազանց շատ վերնագրեր եւ ենթավերնագրեր օգտագործելիս, օգտագործելուց հատկապես եթե 1000 բառի սահմաններում է հաշվետվությունը, եթե 3500 բառից ավել է, այդ դեպքում կարելի է օգտագործել այնքան ենթավերնագրեր, որքան որ սանը դտել է կարևոր եւ ցանկալի, սակայն մեր սաները սովորություն ունեն ընդգծելու, հաստացնելու ենթավերնագրեր, այսինքն bold սեղմակն են օգտագործում։ Այդքան էլ ցանկալի չէ դա, բայց ինչևէ թողնենք դա սաների հայեցողությանը։ Պարզապես շատ ենթավերնագրեր թող սաները չօգտագործեն, եթե մինչև 1000 բառի սահմաններում է տվյալ հետազոտական աշխատանքը ներկայացում։ Տեքստում օգտագործում եմ 1 կամ 2 նկարներ, սյունակներ եւ աղյուսակներ, եւ իրականում հետազոտական աշխատանքը չպետք է լինի գերհագեցած դիագրամներով, նկարներով, հատկապես եթե դրանք տեքստում նշված չեն։ Միայն առավել համապատասխան տեղեկատվությունը տեսանելի ներկայացնելու նպատակով կարելի է փաստաթղթերը ամբողջացնել գրաֆիկներով եւ նկարներով, ու ընդ որում նշեմ, եթե գրաֆիկները եւ նկարները ձեր կատարած նկարներն են եւ գրաֆիկները դուք եք կազմել, այդ դեպքում պետք է ցիտել, բայց եթե դուք նկարները կամ այդ գրաֆիկները վերցրել եք համացանցից, անպայման պետք է ցիտել գրագողությունից խուսափելու համար։ Տեքստի մեջ պետք է լինի ցանկացած նկարի կամ աղյուսակի հղումը, օրինակ՝ նայեք նկար 1 կամ պարզապես նկար 1։ Ընդ որում նկարի հղումը դրվում է նկարից հետո, իսկ գրաֆիկի կամ սյունակի հղումը մինչև նկարը, սա ըստ MLA ստանդարտների։ Եզրակացություն։ Եզրակացությունը պետք է միավորի ներկայացված շարադրության ողջ կառույցը, այն պետք է ներկայացնի քննարկվող հետազոտական հարցի շուրջ սանի սեփական կարծիքը, եւ եթե եզրակացություն բաժնում սանը առադաշ չի կատարում հետազոտական հարցին, դա արդեն վաստողում է։ Պետք է ունենա տրամաբանական ավարտ, օրինակ սանը չպետք է գրի ես մեծ հաջույք ստացա այս հետազոտական աշխատանքը կատարելուց, դա անթույլատրելի է։ Պետք է վելուցական աշխատանք լինի, եւ այդ վելուցական աշխատանքի վերջնական ամփոփ տեղեկատվությունը պետք է ներառվի եզրակացություն բաժնում։ Նաեւ ասեմ, որ այստեղ կարող է սանը գրել, թե ինչ կցանկանար անել այս հետազոտության հետ կապված ապագայում, եւ որոնք են այն դժվարությունները, որին ականատես եղավ եւ որոնք փորձեց հաղթահարել։ Եզրակացությունը հետազոտական աշխատանքի 1/10 մասն է կազմում։ Հղումները պետք է գրվեն MLA ստանդարտներով կամ այս ստանդարտներով, որը դպրոցը ընդունել է։ Օրինակ, ներտեքստային հղումները, եթե հեղինակը, ինչպես ասացի, արկա է գրում ենք ազգանունը եւ էջը, եթե հեղինակը չկա, տվյալ ոդվածում գրված չէ, այդ դեպքում գրում ենք ոդվածի վերնագիրը։ Հղումը դրվում է թեմայի վերջում։ Եթե ձեզ անհրաժեշտ է ներառել մի հղում, որի նյութը դժվար է գտնել, տեղադրեք այն անկյունային փակագծերում։ Այսպիսով հետազոտական աշխատանքները կարելի է բաժանել փաստակների եւ գաղափարների տրամաբանական կապը արտացոլող իրար հետ փոխ կապակցված ենթաբաժինների, որոնք էին դիտողսաթերթը, ներածությունը, հետազոտական հարցը եւ արկածը, ընթացակարգը, գործիքներ, սարքավորումներ, նյութեր, վերլուծություն, անվտանգություն
Եթե լաբորատոր փորձ է կատարվել գնահատում եւ զարգացման ուղիներ, ինչ է սա, դու գնահատում եք, սանը գնահատում է իր աշխատանքը եւ ասում է, թե ինչպես կարելի է այս հետազոտական աշխատանքը զարգացնել եւ որոնք են այն բացերը, որոնք ուզեր հետագայում նա չունենալ իր հետազոտական աշխատանքում, այնուհետեւ գրում է եզրակացությունը, ցիտում է գրականությունը, որից օգտվել է, եւ ապենդիքս բաժնում, հավելում բաժնում, դնում է բոլոր այն նկարները, որոնք գտնում է, որ կարևոր է, որ ուսուցիչը տեսնի, եւ ոչ միայն նկարները, գծապատկերները, գրաֆիկները, աղյուսակները եւ այլն։